Սպիրկի մեր Փարեգամներուն, Փարերարներուն, նաև մեր Հայաստանի մեր Փարեգամներուն եւ Փարերարներուն, որոնց իրենց առանց իրենց աջակցությամբ հնարավոր չէ այս հասարակական կազմակերպություններու ծրագիրները հաջողցնել։ Գիտեմ, որ ունեք բազում պարտականություններ, բայց այդ ամենի կողքին նախ եւ առաջ հայկին եք, երկու տղաների մայր եք, որոնք այստեղ ծնվեցին, մեծանում են Հայաստանում, որ կարծում եմ ձեզ համար ավելի կրկնակի դժվարություն էր երիտասարդներին մեծացնելը, դրա կողքին պրոֆեսիոնալ կին եք, բժշկուհի եւ ի վերջո ժողովրդական դեպք, public figure։ Ուզում եմ իմանալ, թե ինչպես եք կարողանում հավասարաչափ բաժանում ստեղծել ձեր բոլոր պարտականությունների մեջ, եւ արդյոք ձեր պարտականություններից որևէ մեկը ինչ-որ չափով տուժում են կամ կանգնում եք ինչ-որ պատնեշի առջև, քանի որ բազում պարտականություններ ունեք։ Շատ լավ հարց է։ Պիտիսեմ, երբ որ մի բան գիտակցորեն ես անում եւ գիտես, թե ինչու ես անում, եւ ուրիշ բան, երբ որ սիրով ես էլ անում, երբեք դժվար չէ։ Եւ երբեք դժվարություններ չեմ ունենար, բոլոր ժամանակներս բանեմ, գազմագերպված եմ եւ շատ դրամատրած եմ ամեն մեկ ծրագրի համար, թե բոլոր հարցերն էլ շատ մեծ սիրով եւ ուրախությամբ աշխատում եմ։ Երբեք չի դժվար ով մեկ հարց։ Շատ կովելի է, որովհետև ինչպես ասեցի, մեկից ավելի են պարտականությունները, բազում պարտականություններ, եւ մանավանդ երբ որ հայկին ենք, մենք շատ ավելի պարտավորվածության զգացումը կարծեք թե մեզ մոտ շատ ավելին է, քան թե պետք է լինի։ Իսկ երբ ոտնակոխեցիք ուշադրության կենտրոն լինելու կարգավիճակ, որոնք էին ձեզ համար ամենադժվարին պատնեշները այն ժամանակ, երբ որ բոլոր կամերաները ձեր վրա էին, տեսախցիկները, մարդկանց աչքերը ձեր վրա էին, եւ անընդհատ հարկավոր էր լինել ինչ-որ ձևի մեջ, ո՞րն էր ձեր պատնեշները։ Նախ եւս եմ, որ մարդ արարած ենք, ամեն օր գյանքի մեջ նույնը չէ, այսօր բարձունքի վրա ես, օրը ներքևն ես, օրը պետք է ասեն այդ հասկնաս, բայց ամենաբանը որս եմ, միշտ շբիդով ես, մարդկանց սիրում ես, պայման չէ թե ինչ պայմաններում ես, կարևորը թունգարնաս թունքեզի կոնտրոլն էր եւ իրենց հետ միասին քայլել։ Մի խոսքով, ավելի շատ բնավորություն է, քան թե պարտականություն, եւ այդ բնավորության բոլոր գծերը ունեք։ Ինչպես եք ընդունում ձեր ամուսնուն ուղված քննադատությունները։ Վստահ եմ, կան մարդիկ, որոնք շատ համաձայն են իր հետ, ոմանք համաձայն չեն, որը շատ բնական է, այդպես էլ պետք է լինի, եւ վստահ եմ, որ ձեր դուք էլ լսում եք քննադատություններ, ինչպես եք ընդունում այդ քննադատությունները։ Անգեղծ կուզես պատասխանեմ, շատ հանգիստ, որովհետև իմանալով իմ ամուսինիս հնարավորությունները, իր գիտակցությունը, իր հայրենասիրությունը եւ իր աշխատանքը, շատ հանգիստ ընդունում եմ, լսում եմ, բայց չեմ ուզում երբեք վեճի մեջ մտնել, միշտ լսողի թերում եմ այդ հարցով։ Իսկ պարոն Օսկանյանի որոշումներ կայացնելու հարցերում դուք արդյոք մասնակից եք։ Եթե քաղաքական է, երբեք, բայց ընդանեկան հարցերը անշուշտ միասին ենք որոշում։ Վերադառնանք հին օրերին, հայկեն կազմակերպությանը, որը 18 տարի առաջ ստեղծվեց, եւ վերադառնանք այն հին մեր հանդիպումներին Red Lion հյուրանոցում, որտեղ ժողովներն էին շաբաթօրերը տեղի ունենում, գողտրիկ, թեյի կամ սուրճի սեղանի շուրջ, եւ ամեն օր նոր մտահղացումներ, նոր որոշումներ էին կայանում։ Իհարկե գործի բերումով այնպես պատահեց, որ բաժանվեցիք հայկին կազմակերպությունից, պետք էր հեռանայինք, սակայն մենք ձեզ միշտ հիշում ենք, ասեմ, շատ շատ հաճախ ենք խոսում ձեր մասին։ Իհարկե մեր 18 տարիներ առաջվա խոսակցությունները իրականացած են, եւ քայլում ենք ժամանակի հետ, եւ փորձում ենք ժամանակի համապատասխան ամեն օր մեզ հանդիպած խոչընդոտները կարողանանք լուծել եւ լուծումներ գտնել այդ խոչընդոտներին։ Ինչպես գիտեք, շատ դժվար է հայ կնոջ վիճակը ամենուր, հատկապես Միացյալ Նահանգներում։ Ինչ է Հայաստանում էլ բավական դժվար է դրնամասը խոստովանել։ Տարբեր բոլորովին տարբեր են այդ, ուրեմն, մտահոգությունները։ Ինչ է ձեր կարծիքը հայկին կազմակերպության մասին։
շատ լավ, շատ կարևոր ծրագիրն է, այսօր գճանանք, որ Հայգինը իր աշխատանքով և իր գիտակցությամբ, իր կայլը պետք է կայլի այսօրվա այս տարու հարաճատիմության հետ։ Ես գիտեմ, որ բոլորն էլ ցանկանում եմ և ուզում ենք, որ մեր Հայգիները լինեն զարգացած, զորավոր և հնարավորություններ իրենց առջև բացվի, որ իրենք էլ իրենց նպատակներուն հասնին և չանք չխնայեն իրենց ընտանիքներու վիճակի բարելավման, որ ես կհավատամ, և գողագից իրենց ամուսնուն և իրենց զավակներու թաստիարակման և ապակային շատ մեծ ներդրում ունեն գինը, Հայգինը մանավանդ, մանավանդ, որ Հայգինը շատ նվիրված է, շատ զոհված է, բոլոր աշխատանքները անում է, որ իր ընտանիքը պահե, և իրեն կողքին այդ հնարավորությունները պետք է դրվի Հայ գնոջը, որ ավելի ինքը ավելի զորավորը լա և ավելի զարգացում ունենա, և պետք է մենք բոլորս աջակցենք մեր երիտասարդ ծերունին Հայ գանանց վիճակի բարելավման, որովհետև ինչու՞ չէ, ես կհավատամ, որ երբ որ միասնությամբ օգնես իրարու, կարողա քո ընկերույթ կամ քո իդեալ մեկը ավելի բարձր բանի կհասնի, բարձրունքի կհասնի, և ես անոր համար ինչ աշխատանք, որ պետք է դարվի, գուզեմ բոլոր օգնել և բոլոր Հայ գանանց առողջություն մաղթեմ, և որ լինեն, եթե առողջ լինան, գրնան ամեն իրեն ծրագիրները հաջողիլ, որովհետև ինքը արժանի է դեղ ունենալու այսօրվա հասարակության մեջ։ Իսկ ինչպես կուզեիք տեսնել ապագա Հայ կնոջը, լինի դա այս Սփյուռքում, թե լինի հայրենիքում։ Ինչպես որսի, կուզեմ բարձր պաշտոններու Հայգինն ալ տեսնել, գրնալ ալ օրի մեկ նախակա, ինչու չէ, և անոր համար բավական աշխատանք պետք է, միայն աշխատանքով է, և մենք իրար հետ պետք է միասին լինենք, իրար պետք է սիրենք, իրար հարգենք, որ մեր Հայ գնոջը վիճակի բարելավման համար։ Ինչ են ձեր ապագա ծրագրերը, վերադարձ հայրենիք, վաղը կամ այսօր, վստահ եմ ունեք շատ թղթի վրա գրված ծրագրեր, եթե կարելի է, եթե գաղտնիք չէ, մի քանիսը բաժանեք մեզ հետ։ Այո, շատ ճիշտ ես, որտեվ աշխատանքը սպասում է, ետ աշխատիլ նույն ծրագիրներով, ապակային ունինք Հայ արվեստ նկարիչներու ցուցահանդեսը պատրաստած ենք, որ այդ նկարները ցուցադրենք և մեր և վաճարենք, և այդ եկած վաճարքի հասույթը թե օգնենք նկարիչներուն, և թե մեր գազմագերբության ծրագիրները հովանավորելու համար։ Միայն ադիչ է, շատ կան։ Հաջողություն եմ մաղթում ձեզ, բարի վերադարձ, և նաև շատ-շատ շնորհակալ չեմ, որ կարողացաք ձեր սուղ այդ կամ պահերը, ժամանակը մեզ տրամադրել և այսօր մեզ հետ այս մի քանի րոպեները անցկացնել։ Ուրեմն նախքան բաժանվելի իրարից ուզում եմ ձեզ նվիրել Հայկին մեր մասնաճյուղի կողմից տպագրվող ժուրնալը։ Մեկ անգամ ևս ձեզ բարի վերադարձ հայրենիք և առողջություն ուշ կորով, որպեսզի կարողանաք բոլոր ձեր մտադրությունները իրականացնել։ Տիգին Նանիոսկանյանը նաև ներկա էր Եղվարդի մասնաճյուղի բացմանը, որտեղ առիթ ունեցան Տիգին Դավիթյանի հետ անձամբ հանդիպելու, և գնացել էր մինչև Եղվարդ անձամբ մասնակցելու համար բացմանը։ Այո, բացում եմ, ներկա եղավ, ես ինքը դեսա վեհապարի ճաշկերույթին և հրավիրեցի Փշիդակը, շատ ուզելով եղավ և ներկա եղավ, ուրիշ բարեկորձականի պրոֆեսորներն մեկը Նարա Սահակյան ինքնա ներկա եղավ, քանի հոգիներ մասնավոր երբ որ լսեցին, հրավիրեցի և բոլորն ներկա եղան։ Եվ ինչպես Տիգին Դավիթյանը ասես, նույնիսկ մինչև Մոսկվայից եկած մինչև Մոսկվայում բժիշկ մասնակցեց, ներկա եղավ այդ օրվա փացումին, բավական ժողովուրդ կար, բավական մասնակցեց մարդիկ ներկային, շատ-շատ լավ ձևով անցավ և Տիգիններն ալոնդեղ պատասխանատուները շատ կողմնացին, ուզեցին հյուրասիրել առանց հյուրասիրության չի լինի։ Հայերը երբեք առանց հյուրասիրության ոչ մեկին չեն ճանաչում, մանավանդ Հայաստանից մինչև Ամերիկայի հետ։ Անչափ շնորհակալություն, շատ-շատ շնորհակալություն, որ ներկա եք այսօր, գիտեմ այս տոնական օրերին կանայք հատկապես շատ մեծ վազվրտուքի մեջ են։ Thank you, շատ շնորհակալություն Տիգին Յակոբյան, բարի գալուստ, գիտեմ, որ դեռ շատ հանգստանալու կարիք ունես, Լուսի, և հայկական բարեգործական ընդհանուր միության հսկայական ընտանիքի կողմից ուզում եմ ձեզ մաղթել շնորհավոր նոր տարի և Սուրբ Ծնունդ,
ինչպես նաև հայկին մասնաճյուղի կողմից։ Մինչ նոր հանդիպում, ստեսություն ձեզ։